Ռիփսիմեջեբեջյան, առավոտ, պարոն Փաշինյան, ԿՊ-ը որոշ կարկառուն ներկայացուցիչներ իրենց դիրքավորում են որպես ձեր իրավահաջորդ և թիմ են հավաքում իրենց շուրջ, ըստ օդում կախված լուրերի, այդպիսի ակտիվություն նկատվում է Սուրեն Պապիկյանի և Տիգրան Ավինյանի հետ, ինձ հետաքրքրում է, դուք ինչպես եք արձագանքում նման դեպքերում, ինչպես եք վերաբերում, արդյոք փոխքաղաքապետի ձերբակալությունը նպատակ ուներ զսպել նման դրսևորումները, և դուք ում եք տեսնում որպես ձեր իրավահաջորդ հնարավոր, հաշվի առնելով, որ ԿՊ-ը ներկայացուցիչներին հանել եք ձեր տեղակալների պաշտոններից, շնորհակալություն։ Տեսեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստեղծման առաջին օրից եղել է ժողովրդավարական կուսակցություն։ Ու դա իր հետ բերում է հնարավորություններ ու իր հետ բերում է սպառնալիքներ, պրոբլեմներ։ Վերջին համաժողովում մենք ունեցանք պրոբլեմ, որը իրականում կազմակերպչական պրոբլեմ էր, բայց ինչ նշանակում ժողովրդավարական կուսակցություն։ Ժողովրդավարական կուսակցություն նշանակում է, որ լիդերները և լիդերությունը ձևավորվում է ընտրություններով։ Բոլոր համաժողովներում, կուսակցության, բոլոր ընտրություններում, ես եղել եմ թեկնածուներից մեկը։ Ես ավելի թեկնածու չեմ եղել, քան մյուսները, և պակաս թեկնածու չեմ եղել, քան մյուսները։ Եվ սրա մասին բոլորը գիտեն։ Եվ ինչ որ տեսեք, սովորական ես հասկանում եմ, որ մեր ծանոթ քաղաքական մենթալիտետի մեջ, ինչ որ դուք ասում եք, հնչում ա սարսափազդու։ Տես, մեր կուսակցությունում դա սարսափազդու չի ինչում։ Որովհետև իսկովը ընդհակառակը ես միշտ էլ կողմ եմ եղել, ես երկար ժամանակ, չնայած կարող էի երևի լինել, բայց օրինակ կուսակցության վարչության նախագահի թեկնածու չեմ առաջադրվել, չեմ էլ ընտրվել, ինչու չեմ դա արել, որովհետև չեմ ուզեցել, որ քաղաքացիական պայմանագիրը լինի մեկ անձի կուսակցություն, չեմ ուզեցել։ Այսօր մեր կուսակցությունում 3 նախագահներ կան, որ ովքեր կուսակցության վարչության նախագահ են եղել։ 3 թեկնածուները ավելի շատ են եղել։ Հետևաբար և Սուրեն Պապիկյանը, և Տիգրան Ավինյանը, և վարչության մյուս անդամները, և կուսակցության բոլոր, մեր կուսակցության կանոնադրության մեջ գրած է, կուսակցության յուրաքանչյուր անդամ իրավունք ունի ընտրվել կուսակցության մարմիններում։ Սա ինչ նշանակում։ Սա նշանակում է, որ կուսակցության յուրաքանչյուր անդամ կարող է հավակնել կուսակցության վարչության նախագահի պաշտոնին։ Եվ խորհրդանական կառավարման ժամանակ կուսակցության վարչության նախագահը ավտոմատ դառնում է կուսակցության վարչապետի թեկնածու։ Դուք իմ կարծիքով մեր կուսակցությունում կան բազմաթիվ մարդիկ, ովքեր կարող են լինել կուսակցության վարչության նախագահ և կուսակցության վարչապետի թեկնածու։ Եթե հանկարծ պարզվի այդպես չի, ես իմ կուսակցական գործունեությունը ձախողված կհամարեմ։ Շատ վատ բան, մեր իրականության ամենամեծ պրոբլեմներից մեկն է, որ ենթադրենք, ասենք, մի բան հիմնադրեցինք, ինչ-որ ժամանակ աշխատեցինք, հետո այդեղ առաջի դեմքի հետ ինչ-որ մի բան եղավ և պարվեց, որ ամեն ինչը բան է արեց, այսպես ասաց, կամ փլուզվեց, կամ ձախողվեց, դա լավ բան չի։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, 2021 թվականի խորհրդանական ընտրություններից առաջ ես մեր քաղաքական թիմին հավաքել եմ և պահանջել եմ, որ նրանք իմ ներկայությամբ, իմ բացակայությամբ քննարկեն, թե արդյոք ես եմ մարդն եմ, ով այս պայմաններում
Պետքա կուսակցությունը առաջնորդի արտահերտ խորհրդարանական ընտրություններում։ Եվ մենք ունեցինք շատ բաց եւ անկեղծ խոսակցություն։ Ես իմ պրոբլեմներն եմ ներկայացրել։ Ես փորձել եմ հիմնավորել, թե ինչով կարող եմ ես լինել վատ տեխնացու այս պայմաններում։ Ինչով կարող եմ լավ տեխնացու լինել, այսինքն օբյեկտիվ քննարկում ենք ունեցել։ Ես երբեք իշխանության ուզուրպատոր չեմ եղել եւ համոզված եղել կյանքում չեմ լինի, ոչ կուսակցությունում, ոչ երկրում։ Ինչ վերաբերվում է Երևանի քաղաքապետ տեղակալի ձերբակալության վերաբերյալ ձեր նշածին եւ դրա հետ կապված այդ վեկտորն ունեցող հրապարակումներին, ես գիտեք, դա մի հատ վաղուց չարչրկված եւ ժամանակին բանարած մեծ բանավեճեր առաջացրած հարց կա, դա քաղաքական մենթալիտետի հարց, անկալման հարց է, թե ասենք ոնց է մարդը ընկալում իրավիճակ։ Հասկանում եք, ինչքան էլ մեր մոտ շատ բաներ չի ստացվում, ինչ որ բաներ ստացվում, կամ ենթադրենք էական էլ չի, այնուամենայնիվ սկզբունքները մեզ համար կարևոր են։ Գիտեք ինչի՞, որովհետև ես ինչ եմ այստեղ նստած, միայն մի բանի շնորհիվ, որովհետև ժողովուրդը որոշել է, որ ես պետք է այստեղ նստած լինեմ։ Իսկ ժողովուրդը կարող է, դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է, որ պետք է լինի հատուկ պատասխանատվության զգացում ժողովրդի առաջ։ Չեմ ասում, որ այդ պատասխանատվության զգացումը իդեալական անթերի անկատար բան, տենց բան մակարդակի է, էլի, կատարելության հասած է։ Բայց հասկանեք, կա մի բան, այսպես ասած, պատասխանատվության մի չափականակ, որ երբեք չի նվազի, որովհետև նվազելու դեպքում դա նշանակի մարդ իր ինքնությունը կորցնում է։ Տվյալ դեպքում մարդ ասելով ես նկատի ունեմ ինձ եւ մեր թիմի ներկայացուցիչներին։ Մենք 2018 թվին ունեցել ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության մի կարևոր նիստ։ Եվ մենք քննարկել ենք եւ որոշել ենք, մենք հետեւյալն ենք քննարկել եւ որոշել։ Ասել ենք, որ մենք այս ճանապարհը իրար հետ անցել ենք։ Այն ժամանակ պատերազմ չկար, պարտություն չկար, լրիվ ուրիշ վիճակ էր։ Մենք ասել ենք, եկել ենք, քննարկել ենք եւ եկել ենք որոշման, մի որոշման, որ մեզնից ով կոռուպցիայի մեջ ներգրավի, ինքը չի կարող ակնկալել, որ մենք որպես ընկեր, որպես թիմակից պետք է արհեստական ձևերով, լրացուցիչ ինչ-որ ծռելով, բանանելով պաշտպանենք, որովհետև դա դեմ կլինի մեր սկզբունքներին եւ մեր ժողովրդի առաջ մեր ունեցած պատասխանատվությանը։ Վերնագրեր են հնչում, ասում են, որ թիմի անցանկալի անդամներին, մեր թիմում ինձ համար անցանկալի մարդ չկա, առանց չափազանցության։ Բայց մյուս կողմից էլ, այո, բոլորը հավասար են օրենքի առաջ, բայց սա նշանակում է նաև, որ ոչ մեկի անմեղության կանխարգելը պետք չի խախտել։ Իհարկե պրոբլեմա, ես ձեզ անկեղծ ասեմ, եւ ես մեր իրավապահ մարմիններին միշտ ասում եմ, եւ ժողովրդն էլ ա դրանից դժգոհ, եւ օբյեկտիվ ա դժգոհ, այդ բռնել բաց թողելու բանը, տրամաբանությունը մարդկան շատ ա ներվայնացնում, ինձ էլ ա շատ ներվայնացնում։ Եվ ես մի ակնկալիք ունեմ, ասում եմ, հարգելի գործընկերներ, 7 անգամ չափեք, մի անգամ կտրեք։ Եթե տեսնելու եք, որ ինենց ա, որ գործերը գնալու են դատարանում քանդուքարը լինեն, ես չեմ միջամտում ձեր գործերին, դուք էլ եք խարիտառականում, բայց մենք հաշվում, ով ա մտածում, որ էդի ես չեմ նստում գրում։ Բան, մեղադրական եզրակացություն, հարց պատասխան։ Բայց արդյունքում էլի քաղաքական պատասխան, նույնիսկ քաղաքական պատասխան, պետք չի մարդկանց նյարդայնացնել, անդադ, ոնց որ մարդկանց ոչ տպավությունը, թե ձեռ ենք առնում իրանց։ Ասում եմ, 7 չափեք, 1 կտրեք։ Եվ դրա համար եմ ես այս դեպքերում հանգիստ, իհարկե անհանգիստ եմ բարոյական առումով, որ, բայց մյուս կողմից էլ հանգիստ եմ, որովհետև ես գիտեմ, որ մեր իրավապահ համակարգը գործում է սկզբունքային, եւ մենք ունենք պայմանավորվածություն, որ պետք է 7 անգամ չափել, մի անգամ
կտրել, բայց կա նաև մի հատ ուրիշ բան։ Ես օրինակ կարծում եմ, որ ինքներս մեր նկատմամբ ավելի խիստ պետք է լինենք, քան ուրիշների։ Որտեղ է դա շատ վատ բան, որ կոռուպցիայի դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքար, այս նախկինը էս արեց, այն նախկինը էն արեց, այդ չստացվի կոռուպցիայի դեմ պայքար, նախկինների դեմ պայքարը։ Չնայած նաև նախկին կոռուպցիոներների դեմ պայքարը։ Բայց հանկարծ չստացվի, որ մենք բան ենք անում, ծխածածկույթ ենք առաջացնում, այդ արանքում ինչ ասես անենք։ Եվ հետևաբար իմ խնդրանքը ի՞նչն է, որ դուք կարող եք ընդունել, կարող եք չընդունել։ Կամ խնդրանք էլ չի, իմ հավաստիացումը ի՞նչ է, որ այդ սխեմաների մասին բաները, պատկերացումները, դրանք ուղղակի թյուր են, դրանք կապ չունեն ինձ հետ։ Դրանք կապ չունեն իմ աշխարհընկալման, իմ գործելակերպի, իմ արժեքային համակարգի հետ։ Եվ կներեք, քանի որ դուք խոսեցիք Ալիևի բառապան մթերքի շատ արագ փոփոխության մասին, չեմ կարող ձեզ այս հարցը չուղղել, պարոն Փաշինյան, արդեն տևական ժամանակ, ինչ որ մարդիկ փորձում են արատավորել ձեր բարի համբավը, օրինակ մեկը մեզ ներկայացավ և ասաց, որ Արցախի հարցի լուծումը պետք է անպայման բավարարի Արցախի ժողովրդին, Հայաստանի ժողովրդին, Ադրբեջանի ժողովրդին, բայց հետո ինչ որ մեկը եկավ եւ ասաց, որ չկա հարցի Արցախի հարցի հայանպաստ կամ ադրբեջանանպաստ լուծում, կա Արցախի հարցի լուծում եւ չլուծում, հետո ինչ որ մեկը սպառնաց Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ եթե կոնֆիդենցիալ ինչ որ տեղեկատվություն հրապարակեն, ապա կապակայունանա անհուսալիորեն այդ երկրի ներքաղաքական իրավիճակը, մենք սպասում ենք, որ հիմա թշնամի երկրում ինչ որ ֆուրոր է լինելու, բայց մեր երկրում եղավ ինչ որ ֆուրոր, պատերազմ, ողբերգություն եւ այլն, հետո մեզ ասացին, որ ինչը լինի, մեզ չպետք է ընդունենք, որ մենք պարտված ենք, հետո մեզ էլի ինչ-որ մեկը եկավ և ասաց, որ փողզիչում Ադրբեջանը, Ադրբեջանին կարող ենք թույլ տալ միայն այն դեպքում, երբ որ Բաքուն ընդունի, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կա, հետո մեզ ես վերջերս էլ ասում են, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին 30 տարի է խոսում ենք, ինչի ենք հասել, որ հիմա ինչի հասնենք, թարսի պես պարոն Փաշինյան, այս բոլոր մարդիկ ներկայանում են Նիկոլ Փաշինյան, ու մենք չգիտենք, թե որն է օրիգինալ Նիկոլ Փաշինյանը և որոնք են, այսպես ասած, կեղծված տարբերակները, որպիսի մեր հաշիվները մաքրենք այդ կեղծ տարբերակների հետ, որովհետև դա սեպ է խրում քաղաքացու և վարչապետ Փաշինյանի միջև։ Շատ լավ, դուք նկարագրում եք գլոբալ փոփոխությունների ազդեցությունը մեր տարածաշրջանի և մեր երկրի վրա։ Այո, եթե կարող ենք այդ շարքը շարունակենք, հենց կարող են նրբություններ կան, դուք մոռացաք, որ ճիշտ հիշենք, այո։ Եվ դա այն է, ինչի մասին ես ասում եմ, բայց որ ասում եմ, բանա, փլուզվող աշխարհում ենք ապրում, Աստված չանի, ձեզ թվում է, եթե մենք հիմա փլուզվող շենքի մեջ գտնվեինք, դուք տենց հանգիստ, ժպտերես կանգնելու եք հարցը տալու, բոլոր ներկաներն է տենց հանգիստ նստելու էին, մի մասն էլ ձանձրացած, տենց օպերատորներն էլ շարունակելու են նկարել, հեռուստադիտողներն էլ շարունակելու են, եթե նայում են, տենց շարունակելու են, ոչ։ Եթե մենք գտնվենք փլուզվող շենքի մեջ, դուք էլ, ես էլ, բոլորն էլ, անկանոն շարժումներ էինք անելու։ Մեկը մի քիչ ավելի անկանոն, մյուսը մի քիչ պակաս անկանոն։ Եվ դուք նկարագրում եք փլուզվող աշխարհի մեջ մեր տեղակայվելու, տեղավորվելու փորձերը, որոնք միշտ չէ, որ հաջող են եղել, որովհետև միշտ չի, որ փլուզվող շենքի մեջ կան ինստրուկցիաներ, չէ, որ եթե երկրաշարժի ժամանակ սյունի տակ կանգնես կամ ստեղ կամ այնտեղ, այո, այդ ինստրուկցիաները կան, բայց այդ ինստրուկցիաներից ոչ մեկը չի երաշխավորում։ Այդ ամեն ինչը գիտեք ինչի մասին է վկայում։ Այդ ամեն ինչը վկայում է անկեղծության մասին, ուրիշ ոչ մի բանի։ Այդ ամեն ինչը վկայում է անկեղծ այդ բանից, այդ փակուղից ելք գտնելու փորձերի մասին, որոնք գուցե այդ փլուզվող շենքի մեջ գտնվելու տրամաբանությամբ երբեմն եղել են նաև, և կարող են լինել նաև, անկանոն։
Եսօրվա դուք մեր հարցու պատասխանի մեջ այդպիսի երանգներ կնկատեք եւ հարցերի մեջ եւ պատասխանների մեջ, բայց դրանցից ոչ մեկը, բայց սուտ չեք նկատի, սուտ չեք նկատի, բայց անկանոնություններ կնկատեք, որովհետեւ անկանոնությունը մեզնից չի միայն, որովհետեւ մենք նայում ենք եւ վերարտադրում ենք, թե ինչ ենք տեսնում. Այն, որ ասում ենք փլուզվող աշխարհ, այդ նրան չի, որ մենք ենք փլուզել այդ աշխարհը, հասկանում եք։ Այն բանի Կովկասի գերու մեջ հիշում եք, չէ՞, որ ասում է, եւ հետո բանի փլատակներում ստարայ ցերկվի, կարծեմ, ասում է, բան այդ էլ եմ ես ասում է բան արել, փլուզել։ Այն, որ մենք փլուզվող աշխարհի մասին ենք խոսում, չի նշանակում, որ մենք ենք փլուզել այդ աշխարհը։ Բայց որ մենք այդ աշխարհի մեջ ենք եւ ցավոք այդ աշխարհի process-ների վրա մեր ազդեցությունը մեծ չի, մեծ չի, գիտեք նաեւ ինչ պատճառով մեծ չի, որովհետեւ մենք ինքներս մի x պայից համարել ենք, որ մեզ պետք չի, որ մենք լինենք գործոն ինքնուրույն։ Շատ հարցեր կա, որ ինչի պետք է մենք որոշենք, մեր տեղը կորոշեն, նա որոշված է, այլ ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ լավ առնելու, ասենք հատ աշկով տալով։ Հատ ծիծաղում ենք, բայց բանա, ես ուղղակի ուզում եմ պատկերավոր ներկայացնեմ, բայց ինչ որ ես պատկերավոր ներկայացնեմ, մեղմ եմ ներկայացնում։ Ու գիտեք, հաջորդ, դուք դրա մասին գիտեք, ամեն ինչի մասին գիտեք։ Հիմա ինքնուրույն ենք։ Ինչ։ Հիմա ինքնուրույն ենք, մենք ենք որոշում։ Ցավոք սրտի, թե տեսեք, ներողություն, գնացել հարցի հիմնակը, եղացել է գնացել երևի, երբ որ ասում էր, այ կարող եք այսպիսի հայտարարություն անել, կաշկանդված եք արդյոք։ Չէ, զվարտն է, ներկա։ Բայց հազար ներողություն, շնորհակալություն, որ չեք գնացել ու առավելևս չեք նեղացել։ Հարց են չէ, չէ, կաշկանդված եք, իհարկե կաշկանդված ենք, իհարկե կաշկանդված ենք, կաշկանդվածության աստիճաններ կան, դոզաներ կան, 10%, 20%, այո, եղել է պա, որ մենք 95% այս ընթացքում, 95%-ով ենք կաշկանդված եղել, եղել է պա, որ ավելի քիչ, եւ մենք հիմա փորձում այս խոսակցությունը, ինչի համար այս խոսակցությունը, այս խոսակցությունը հաղորդակցությունն է ձեր եւ ձեր միջոցով մեր հանրության հետ, որտեղ օրինակ 2020 թվականից հետո, պատերազմից հետո, կամ ինչի ենք մենք այս, ինչի՞ եմ ես ասում, եւ ինչու նախկինում չէի անում ասուլիսները, շատ պարզ պատճառով, որտեղ ես տեսնում եի, որ դրված է խնդիր հանրության հետ հաղորդակցությունը թույլ չտալ, ասածս երկիմաստը հնչում, հիմա էլ այդ խնդիրը կա, ես զգում եմ, որ կա խնդիր, որ փորձա արվում ինչ-ինչ ուժերի կողմից այնպես անել, որ մենք փակվենք այդ բաները, այ ախրանաներով, չգինեմ ինչերով, թաքուն, չգինեմ ինչ, ես Երևան քաղաքում փողոցում լինում եմ, որ 12 ժամ եմ անցկացնում, այն անգամ նստած եմ Հանրապետության հրապարակում, մեկ էլ ռուս լրագրողը անցնում է, մեկ էլ ասում է, ես ինչ առանց ախրանայի բանում Հանրապետության հրապարակում նստած եմ, ինչի՞, չէ, նախ իրավունք չունեմ առանց անվտանգության, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենքը արգելում է ինձ հրաժարվել, բայց երկրորդն էլ, բայց շատ շեղվեցի ոնց որ։ Ինքնուրույնությունից էինք խոսում, հասանք։ Ինչից? Ինքնուրույնությունից, որ շուտ կայացնեցին։ Հարաբերական է, հարաբերական, օր կա հավելի, օր կա պակաս, ինչքան էլ աբսուրդ է հնչում, բայց այդ է իրականությունը, եւ դա իմիջիայլոց ասեմ ձեզ, մենակ Հայաստանի մասին չի, ցավոք մենակ Հայաստանի մասին չի, այսօր բացարձակ ինքնուրույնության մասին խոսելը ընդհանրապես երբեք էլ այդպես չի եղել։